Երեկվա դրությամբ հաստատված նոր 201 դեպք ունենք, կատարված 1710 հետազոտությունից, ինչը տեղավորվում է այն նույն միտման շրջանակներում, որի մասին մենք վերջի մի քանի շաբաթներին խոսում ենք, այսինքն յուրաքանչյուր հաջորդ շաբաթ օրական արձանագրված դեպքերի թիվը մոտավորապես 50-ից 100-ով ավելի ցածր է, քան նախորդ շաբաթ այդ օրը արձանագրված դեպքերը։ Եվ այն տրամաբանությունը, որ մենք նշում ենք, որ ունենք ռեալ հնարավորություն այս թվերը իջացնելու, մնում է ուժի մեջ։ Մենք նաև դրանից բխող ունենք բավական թեթև վիճակ հիվանդանոցային համակարգում կորոնավիրուսային հիվանդությամբ զբաղվող թե սովորական մահճակալների և թե ռեանիմացիոն մահճակալների մասով, ինչպես նաև ունենք իջած թվեր ծանր և ծայրահեղ ծանր պացիենտների, որը իհարկե դեռ տատանվում է մոտ 300-ի շրջանակներում, բայց այս միտումը նույնպես պահպանվում է իջեցման, իհարկե ոչ իմ ասած 50-100 շրջանակներում, ավելի փոքր տեմպով է իջնում, որովհետև սրա բացատրությունն էլ տամ հավանաբար կհետաքրքրի, որտեվ ռեանիմացիոն հիվանդները շատ երկար են պարկում ռեանիմացիաներում, լինում է 10, 20, 30, մինչև 50-60 օր պարկող պացիենտներ ենք ունենում։ Դրա համար այս թիվը ոչ այդքան արագ իջնում։ Այսինքն, ամփոփելով կարող եմ ասել, որ հաղթահարման փուլը շարունակվում է և մեր ջանքերը մեր դրած կանոնների հետևելու իմաստով, երբ որ մենք սահմանեցինք կանոնները, իր արդյունքները տալիս են և հույս ունենք, որ տեմպը կշարունակվի։ Իհարկե, զրո թվին մոտենալ ես չեմ կարծում, որ մենք պետք է նման նպատակ դնենք մեր առաջ, հավանաբար ինչ-որ թվի շրջանակներում պահելը 50-100-ի շրջանակները մեր համար նույնպես պետք է ընդունելի լինի, այն իմաստով, որ շատ դժվար է լինելու հասնել այդ զրոյին նման կանոնները միայն պահելով, այսինքն սովորել ապրելու իմաստով կորոնավիրուսի հետ։